Երբ կհոգնես, կգազազես աշխարից։ Դարձիր ինձ մոտ, վերադարձիր դու նորից։ Ցավաց սիրտս միայն քեզնով է շնչել, չի կամենալ նավերստին քեզ տանջել։ Եթե բախտն ու վայելքները քեզ ժպտան, օտար մարդիկ քեզ սիրաբար ողջույն տան, գուցե ես լամ բախտիդ համար իմ անգին, սակայն դարձիր, վերադարձիր դու կրկին։ Եթե հեռվում ճակատագիրն անհոգի, սիրտդ մատնե անկարեկից տանջանքի, օհ, գիտեցիր, իմ հոգին էլ կցավի, անմխիթար մորմոքումից կցավի։